Հարգելի գործընկերներ, կարծում եմ բոլորդ գիտեք, թե ինչ առիթով ենք այսօրվա նիստը հրավիրել և տեղյակ եք երեկվա և նախորդ օրվա իրադարձություններին, երբ ազգային ժողովի պատգամավոր Մանվել Գրիգորյանի տանը և նրան պատկանող տարածքներում խուզարկություններ են տեղի ունեցել և առանց որևէ մեկի անմեղության կանխավարկածը խախտելու ուզում եմ արձանագրել, որ մենք գործ ունենք թերևս Երրորդ Հանրապետության պատմության ամենամեծամասշտաբ կոռուպցիոն բացահայտման հետ և սա առանձնանում է նրանով, որ բացահայտումները բառից բուն իմաստով ցնցող են, շոկային են հայ հանրության համար։ Ես ուզում եմ երեք աշխատանքային կարգով շնորհակալություն եմ հայտնել ազգային անվտանգության ծառայության տնօրենին և նրան խնդրել եմ շնորհակալության խոսքեր փոխանցել ազգային անվտանգության ծառայության այն աշխատակիցներին, ովքեր մշակել են այս օպերացիան և իրականացրել։ Ես ուզում եմ այդ շնորհակալության խոսքերը կրկնել պաշտոնապես պարոն Վանեցյան։ Բոլորս էլ հասկանում ենք, որ այս գործողությունը մի օրում չի կազմակերպվել, դրան նախորդել է ծավալուն աշխատանք և այս աշխատանքի ընթացքում մենք նաև որոշակի խնդիրներ և օրակարգ ենք ձևակերպել և այդ օրակարգը վերաբերվում է նաև իրավապահ համակարգի փոխգործակցության խնդիրներին և ես առաջկա օրերին խորհրդակցություն կհրավիրեմ այս թեմայով, որպեսզի մենք այս հարցում որոշ հստակեցումներ մտցնենք և զարգացնենք իրավապահ համակարգի փոխգործակցության մակարդակը, բարելավենք մակարդակը։ Ես հույս ունեմ, որ այս գործի քննությունը կընթանա պատշաճ մակարդակով, որովհետև արդեն ասացի, որ գործ ունենք ըստ ամենայնի և մեծ հավանականությամբ, չեմ ուզում վերջնական պնդումներ անել այլ մեկնաբանությունների տեղիք չտալու համար, բայց կարծում եմ ակնհայտ է, որ գործ ունենք կոռուպցիոն մեծամասշտաբ երևույթի հետ և ես հույս ունեմ, գործը հանձնվել է հատուկ քնչական ծառայությանը, ես հույս ունեմ, որ քննությունը կընթանա պատշաճ մակարդակով և գլխավոր դատախազությունը կապահովի քննության պատշաճ մակարդակը, ասեմ, որ ինչպես ինձ, այնպես էլ հայ հանրությանը, հայ հանրությունը չի տեսնում որևէ խոչընդոտ, որպեսզի այս գործի բոլոր մասնակիցները բացահայտվեն և պատասխանատվության կանչվեն, անկախ նրանց կոչումներից, կարգավիճակներից և այլ հարակից հանգամանքներից։ Այս գործը պետք է բացահայտվի մինչև վերջ և ինչպես մյուս բոլոր դեպքերում որևէ արգելակներ և խոչընդոտներ չկան և չեն կարող լինել։ Եվ ուզում եմ ևս մեկ անգամ արձանագրել, որ կոռուպցիայի հետ որևէ կոմպրոմիս չի լինելու, մենք հայտարարել ենք, որ Հայաստանի Հանրապետությունից կոռուպցիան արմատախիլ է արվելու և որևէ մեկը չկասկացի, որ մենք այս նպատակին հասնելու ենք ամենավճռական և ամենաարդյունավետ քայլերով։ Հիմա արդեն կարող ենք հստակ արձանագրել, արդեն փաստացի արձանագրել, որ երկար տարիներ մեր արած են պնդումները, որ երկիրը սիստեմատիկ կերպով թալանվել է, այդ պնդումները հիմնավորվում են և այս թալանի բոլոր մասնակիցները պետք է բացահայտվեն և պատասխանատվության կանչվեն։ Օգտվելով առիթից ուզում եմ ևս մի դիտարկում անել, երբեմն այնպիսի տպավորություն եմ ստանում, թե մեր իրավապահ համակարգի որոշ կառույցներ այսպես դադարի վիճակում են, նրանք ուզում են հասկանալ, այսինքն ոմանց թվում է, թե այս հայտարարությունները կարող է շարքային հայտարարություններ են և այսպես ասած ժամանակը կանցնի և բոլորը կմոռանան, թե ինչի համար էին հավաքվել։ Ես չգիտեմ բոլորը կմոռանան, թե չեմ մոռանա, բայց ես ինքս չեմ մոռանա դրա մասին
Եվ ես հույս ունեմ, որ իրապա համակարգը լրջորեն կմտածի կոռուպցիայի դեմ պայքարի իր արդյունավետությունը բարձրացնելու մասին, եւ մենք ստիպված չենք լինի այս թեմային մի քանի անգամ անդրադառնալ։ Մենք հաջորդ անգամ այս թեմային կանդրադառնանք առաջիկայում հրավիրվելիք խորհրդակցության ընթացքում, եւ այսպիսի ֆորմատով դա կլինի մեր վերջին խոսակցությունը, որից հետո մենք բոլորս պիտի ակնկալենք կոնկրետ արդյունքներ։ Հայաստանի իրավապահ համակարգի առաջ որևէ քրեական գործի, որևէ գործի քննության ճանապարհին չկա որևէ խոչընդոտ։ Ով կհանդիպի այդ ճանապարհին, բացարձակապես էական չէ։ Ինչ կարգավիճակ կունենա, ինչ կոչում կունենա, բոլոր մարդիկ հավասարեն օրենքի առաջ եւ իրավապահ համակարգի խնդիրն է սա ապացուցել։ Այսինքն ոչ թե ապացուցել, սա արդեն ապացուցված է, այլ իրագործել։ Եվ ես հույս ունեմ, որ այս հարցում մենք կաշխատենք արդյունավետ։